Երևանի պետական համալսարանում 2024-2025 թվականների ուսումնական տարվա համար սահմանված վճարովի եւ անվճար 2382 տեղից թափուր է մնացել 43-ը։ Մայրբուհի ուսումնական գործընթացի վերահսկման բաժնի վարիչը նշում է, որ այս տարի դիմորդների թիվը նվազել է։ Հիմնական փուլից հետո մենք ունեցանք թափուր տեղեր։ Մենք ունենք 54 կրթական ծրագիր, որով հայտարարում ենք ընդունելություն, թափուր տեղեր տարբեր կրթական ծրագրերով, 27 կրթական ծրագրերում թափուր տեղեր մնաց։ Հիմնական փուլից հետո ընդհանուր առմամբ 211 տեղեր ավելացել, որից 20-ն անվճար, անցկացվեց լրացուցիչ ընդունելություն, եւս 180 դիմորդ հնարավորություն ստացավ սովորելու Մայրբուհում։ Թափուր մնաց 43 տեղ, որից 8-ը անվճարը էլի թափուր մնաց։ Եվ այսինքն 8 կրթական ծրագիր ունեցանք, որտեղ թափուր տեղեր մնացին, այսինքն 27 թափուր կրթական ծրագրերից մնաց 8-ը։ Մայրբուհում ամենապահանջված ֆակուլտետներն են իրավագիտությունը, միջազգային հարաբերությունները, հանրային կառավարումը եւ քաղաքականությունը, ինֆորմատիկան եւ կիրառական մաթեմատիկան։ Սակավաթիվը տարիներ շարունակ մեզ մոտ աշխարհագրություն, երկրաբանություն, աստվածաբանություն, այդ ծրագրերն են, նաև ռուսաց լեզու գրականություն ու հիմնականում աշխատանքներ կատարվել են, էլի ծրագրեր կան, որ թափուր են միշտ մնացել, բայց այս մի քանի տարիների ընթացքում կատարված բարեփոխումների արդյունքում մենք ունեցանք այն արդյունքները, որ թափուր տեղը շատ քիչ մնացին կամ գրեթե չմնացին։ Բոլոր այն դիմորդներին, որոնք չեն հաղթահարել անցողիկ շեմը, բայց ցանկություն ունեն բարձրագույն կրթություն ստանալ, Արմեն Սարգսյանը հորդորում է սեպտեմբերի 5-ից 25-ը դիմել հերակա ուսուցման համար, հայտագրվել dimort.am կայքում եւ մասնակցել մրցույթին։ Յուրա Վահանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։